Այսօր առավոտյան ժամը 11-ի սահմաններում հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածում արձանագրվել է հակառակորդի ԱԹՍ-ի Հայաստանի օդային տարածք մուտք գործելու փորձ։ Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության ստորաբաժանումների գործողությունների արդյունքում փորձը կասեցվել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Պաշտպանության նախարարության աշխատակազմին եւ զինված ուժերի բարձրագույն սպայակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Արշակ Կարապետյանին։ Փաշինյանն արձանագրել է, որ Հայաստանի շուրջ ունենք լարված իրավիճակ, ըստ էության Ադրբեջանը շարունակում է որոշակի ագրեսիվ քաղաքականություն վարել Հայաստանի նկատմամբ։ Այս ընթացքում բազմիցս քննադատություններ են հնչել, թե ինչու Հայաստանի զինված ուժերը միջոցներ չեն ձեռնարկում այդ իրադրությունը հաղթահարելու համար։ Ես ուզում եմ արձանագրել հետևյալը, որ մեր դիրքորոշումը ի սկզբանե եղել է հետևյալը, որ քանի դեռ կա հնարավորություն իրադրությունը լուծել դիվանագիտական քաղաքական ճանապարհով, մենք գնալու ենք այդ ճանապարհով եւ մենք քանի դեռ տեսնում ենք նման հնարավորություն, մենք process-ները պիտի տանենք հենց այդ ճանապարհով։ Հարգելի գործընկերներ, կարծում եմ նաև լավ առիթ է, որպեսզի ես մեր զինված ուժերի հրամկազմի հետ որոշ տեսակետներ եւ տեղեկություններ կիսեմ տեղի ունեցող process-ների վերաբերյալ եւ ուզում եմ արձանագրել, որ ըստ էության Ադրբեջանը շարունակում է որոշակի ագրեսիվ քաղաքականություն վարել Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ այդ քաղաքականության առանձնահատկությունը հետեւյալն է. Ադրբեջանը փորձում է տպավորություն ստեղծել, թե ինքը տարածաշրջանում եւ Հայաստանի շուրջ ստեղծել է մի օրակարգ եւ ինքը ըստ էության պարտադրում է այդ օրակարգը, այսինքն այդպիսի տպավորություն է ուզում ստեղծել եւ պիտի արձանագրենք, որ մենք մեր սեփական օրակարգը ունենք եւ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության եղել է եւ շարունակում է մնալ իր միջազգային պարտավորությունների շրջանակում։ Վարչապետն ընդգծել է, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը Հայաստանի կառավարության առաջնահերթություններից է։ Բոլորը պետք է իմանան, որ Հայաստանի տարածքով Միջանցքի վերաբերյալ երբեք որևէ պայմանավորվածություն չի եղել, եւ Հայաստանը ոչ բանավոր, ոչ գրավոր այդ թեմայի վերաբերյալ ոչ միայն որևէ պարտավորություն չի ստանձնել, այլև բոլոր դեպքերում, երբ այդպիսի նախադասություններ հնչել են, հստակ դիրքորոշումներ արտահայտել։ Փաշինյանը նշել է, որ կա պայմանավորվածություն կոմունիկացիաների բացման վերաբերյալ եւ դա հստակ արձանագրված ձևակերպված է հունվարի 11-ի հայտարարության մեջ։ Վարչապետն անդրադարձել է նաև սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի թեմային, նշելով, որ դա Հայաստանի օրակարգն է։ Սա մեր օրակարգն է եւ դուք հիշում եք այդ այսպես ասած սարսափազդու փաստաթղթի, ճակերտավոր սարսափազդու փաստաթղթի արտահոսքի պայմաններում եւ օրերով ես ասացի, որ մենք կառավարության նիստում ես հայտարարեցի, որ մենք ընդունում ենք այդ օրակարգը եւ ընդունելու ենք այդ օրակարգը եւ դա նաեւ մեր օրակարգն է, որովհետեւ ունենալ դեմարկացված եւ դելիմիտացված սահմաններ մոտավորապես նույնն է, թե ունենալ Փարիզ սեփական երկրի շուրջ եւ ես շարունակում եմ այս դիրքորոշումը ունենալ, բայց մեզ համար ակնհայտ է եւ նախկինում էլ այդ փաստաթղթի քննարկման ժամանակ մենք ասել ենք, որ մեզ համար անընդունելի է ադրբեջանական զորքերի ներկայությունը մեր տարածքում եւ այդ պայմաններում դեմարկացիա եւ դելիմիտացիայի process իրականացնելը եւ մենք այն ժամանակ հենց այդ պայմաններն ենք առաջադրել այդ խնդիրը լուծելու եւ այդ ճանապարհով առաջ գնալու համար։ Հայաստանի դիրքորոշումները կարծում եմ համահունչ են եւ արտահայտված են միջազգային հանրության դիրքորոշումների հետ, որը արտահայտվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության նոյեմբերից հետո հրապարակված մի քանի հայտարարություններով եւ շատ կարեւոր է նաեւ արձանագրել դա, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները մասնավորապես ապրիլի 13-ի հայտարարությամբ արձանագրել են կարգավորման անհրաժեշտությունը կողմերին հայտնի սկզբունքների եւ տարերի հիման վրա։
Այսինքն, այստեղ ինչի համար եմ սա ասում, որպեսզի հստակ արձանագրենք, որ միջազգային հանրությունը ինքն է արձանագրում կոնֆլիկտի լուծման անհրաժեշտությունը, հետևաբար արձանագրում է կոնֆլիկտի գոյությունը։ Եվ այս առումով էլ պիտի արձանագրեմ, որ մեր մոտեցումները եւ դիրքորոշումները խնդրի գոյության հատվածով համահունչ են միջազգային հանրությանը։ Կառավարության ղեկավարն ընդգծել է, որ մեծագույն խնդիր է զինված ուժերի բարեփոխումների գործընթացն առավելագույն թափով իրականացնելը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Մարտակերտում քաջալերող խոսքեր է ուղղել բնակիչներին, ապա անդրադարձել անվտանգային խնդիրներին։ Հարությունյանը նշել է, որ տարածաշրջանում Արցախը միայնակ ի վիճակի չէ ապահովել խաղաղություն, անվտանգություն, եւ այստեղ ռուսական զորքի առկայությունը պետք է լինի ոչ թե ժամանակավոր, այլ մշտական, շեշտել է նա։ Եթե չլիներ ռուսական զորքի մուտքը տարածաշրջան, ապա մենք շատ ավելի ուրիշ ճակատագիր կունենայինք։ Կան տարբեր հիմար մեկնաբանություններ, ոմանք իրենց արդարացնելու կամ մեղքը ուրիշի վրա բարթելու համար տարբեր են ասելու։ Միանշանակ ուզում եմ իմանաք, դավաճան չի եղել, դավաճանություն չի եղել։ Մենք կռվել ենք աշխարհի դեմ ունենալով շատ սահմանափակ հնարավորություն, հայտարարել է Հարությունյանը։ Պատերազմի ընթացքում զոհված եւ անհետ կորած համարվող զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքներն այսօր շարունակվելու են Վարանդայի Ֆիզուլի շրջանում, հայտնում է Արցախի պաշտպանության նախարարությունը։ 3 Ֆիզուլի շրջանում հայտնաբերվել է 3 հայ զինծառայողի աճյուն։ Եվս 3 աճյուն ադրբեջանական կողմը ռուսական խաղաղապահ առաքելության զորակազմի միջնորդությամբ հայկական կողմին է փոխանցել Մարտունու շրջանի Կարմիր շուկա Շեխեր համայնքների հատվածում։ Առ այսօր տարանվել է 1629 աճյուն։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպում է ունեցել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի հետ։ Նախագահն ու մարդու իրավունքների պաշտպանը քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը կապված սահմանային բնակչության իրավունքների խախտումների հետ։ Թաթոյանը նախագահին է ներկայացրել Գեղարքունիքի, Սյունիքի եւ Արարատի մարզերում մարդու իրավունքների պաշտպանի փաստահավաք աշխատանքների բողոքների քննության արդյունքները։ Նա նշել է, որ ադրբեջանական զինված ուժերը անօրինական արարքներով շարունակաբար խախտում են Հայաստանի սահմանային համայնքների բնակիչների իրավունքները։ Փաստերն ապացուցում են, որ ադրբեջանական զինված ուժերը պարբերաբար հրահրում են հրաձգություններ, իսկ Հայաստանի զինված ուժերը կատարում են բնակչության պաշտպանության գործառույթ։ Ադրբեջանական զինծառայողները գողացել են Հայաստանի Սյունիքի մարզի Կապանի Ճակատեն եւ Դավիթբեկ գյուղերի 3 ընտանիքի պատկանող 8 կով եւ 1 ցուլ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն իր Facebook-յան էջում գրում է, որ այս մասին ստուգված ահազանգեր է ստացել։ Խորհրդանը շարունակում է աշխատանքը քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից առաջադրված թեկնածու Հակոբ Աշակյանն ընտրվել է ազգային ժողովի փոխնախագահ։ Աշակյանի թեկնածությանը կողմ է քվեարկել 71 падգամավոր։ Ընդդիմությունը չի մասնակցել քվեարկությանը։ Խորհրդանի փոխնախագահ 3 ընտրվել է նաև ԿՊԱ-ական Ռուբեն Ռուբինյանը։ Ընդդիմությունը ԱԺ փոխնախագահի պաշտոնում առաջադրել է Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը։ Սաղաթելյանը ելույթ է ունեցել, հայտարարել է, թե իր համար նշանակություն չունի եւ չի գնում պաշտոնի հետևից։ Падգամավորական աթոռն իր համար ավելի հարմար է եւ ուրախ է, որ ինքը իշխանության սիրելի թեկնածուն չէ։ Իշխանությունը կազմակերպված ձևով որևէ հարց չի ուղղել թեկնածուին։ Փոխարենը սուր հարցեր է ուղղել նրա թեկնածությունը ներկայացրած ու Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին։ Ականատես եմ եղել նրան, թե ինչպես էր մի բարձրաստիճան սպա կանգնած քվեախցիկի հետևում, նայում բոլոր զինվորների քվեարկությունը։ Ես ականատես եմ եղել, թե ինչպես է ձեր նախարարության օրոք սահմանադրական հանրաքվեի ժամանակ սահմանից իջեցված հերթափոխը նրանց զինվորներից մեկը հանրաքվեին ոչ քվեարկելու համար հետ բարձացել դիրքեր արդեն արյուն լվա երեսով, պարոն Օհանյան։ Դուք, հիմա իմ հարցը հետևյալն է, դուք որպես նախարար անձամբ եք իջեցրել այդ հրահանգը նման կերպ պատժել զինվորներին ձեր քաղաքական թիմին հակառակ քվեարկության համար, թե դուք եղել եք անտեղյակության մեջ։ Շնորհակալություն։ Ուրեմն շնորհակալություն հարցի համար, նախ եւ առաջ ասեմ հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում անընդհատ գործընթացներ են իրականացվել, որպեսզի տարբեր ժամանակահատվածներում տարեց տարի քաղաքական չեզոքությունը զինված ուժերում ապահովվի։ Չեմ ասում, որ սխալներ չեն եղել։ Կարող է սխալներ լինեն տարբեր զորամասերում։ Այն, որ դուք ասում եք, որ
անմիջական ձեր ցուցումն է եղել, իհարկե այդպիսի ցուցում չի եղել, այն էլ ասենք անհատ զինվորի նկատմամբ, որովհետև յուրաքանչյուր կառույցում ոչ միայն զինված ուժերում, այլ նաև յուրաքանչյուր գերատեսչությունում գերատեսչության ղեկավարը չի կարող պատասխանատու լինել իրենից տարբեր շատ ցածր աստիճանների, ասենք, գործիչների համար, եթե իհարկե անմիջապես ինքը դրա հետ կապ չունի եւ եթե անմիջապես իր հետ չի աշխատել։ Մենք տարեստարի աշխատել ենք, որպեսզի այդ չեզոքությունը ապահովենք։ Իսկ եթե ինչ-որ մի դեպք է եղել, այդ դեպքի մասին դուք գիտեք։ Պարոն Օհանյան, ինչ եք կարծում, ինչու էին Նիկոլայենք անընդհատ գլուխ գովում, որ իրենք մասնակցել են բուն, սովորեք ճշմարտությունը լսել։ Ես խնդրում եմ, հարգելի պատգամավոր։ Սովորեք ճշմարտությունը լսել, այսուհետ այդպես է լինելու։ Այսուհետ լրություն դալիճում։ Լրություն դալիճում։ Պարոն Ղազինյան, լրություն, հարգելի գործընկերներ, լրություն, ես խնդրում եմ ձեզ կոռեկտ մնալ։ Որն էր ոչ կոռեկտ։ Մարդկանց ազգային ժողովի, ասում եմ ազգային ժողով, վարչապետին անունով, անունը ձևափոխելով, կամ որևիցե այլ կերպ դիմելու պարագայում, ես կկիրառեմ կարգապահական տուժ եւ ընդհանրապես կոռեկտ պետք է լինեն բոլոր այս դահլիճում։ Շնորհակալություն։ Սրանից հետո տենց հալինելու կամ նենց հալինելու նման արտահայտությունները հրահրող խնդրում եմ զերծ մնալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե մնացած իմ խոսքերի բովանդակության հետ դուք համաձայն եք եւ ամեն ինչ օքեյ է, ես ոչ մի ձեր ասացի համաձայն Նիկոլ Փաշինյանը եւ նրա ընկերները։ Համաձայնությունը այստեղ կարեւոր չի։ Այստեղ կոռեկտությունն է։ Կարող եմ շարունակել։ Այո, կարող եք, բայց կոռեկտ սահմաններով։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Ստեփան Մելքոնյանը օգոստոսի 14-ից կազատվի ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալի պաշտոնից եւ կարձակվի ծառայությունից։ Մելքոնյանն այս պաշտոնը զբաղեցնում էր 2018 թվականի հունիսից։ Մինչ այդ նա եղել է ԱԾ տնօրենի տեղակալ հետախուզության գլխավոր վարչության պետ։ Կառավարության որոշմամբ պետ Վարդ Հովհաննիսյանն ազատվել է պետեկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնից, այդ պաշտոնում նշանակվել է Արդարադատության նախկին նախարար Ռուստամ Բադասյանը։ Բադասյանն Արդարադատության նախարարն էր 2019 թվականի հունիսից, մինչ այդ նա զբաղեցրել է ՊԵԿ փոխնախագահի պաշտոնը։ Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը Հայաստանի իշխանություններին կոչ է անում դադարեցնել քրեական հետապնդումը եզդի իրավապաշտպան Սաշիկ Սուլթանյանի նկատմամբ եւ չեղարկել խոսքի իրավունքը լրջորեն վտանգող ու խախտող օրենսդրական նախագծերը։ Եզդի իրավապաշտպանի նկատմամբ հարուցված քրեական գործ, ինչպես նաեւ 7-րդ գումարման ազգային ժողովի կողմից անձին եւ մասնավորապես հանրային անձին ծանր վիրավորանք հասցնելը քրեականացնող օրինագծերի ընդունումը վկայում են, որ Հայաստանի վերջին տարիներին ունեցած ձեռքբերումները ժողովրդավարության եւ իրավունքի ոլորտներում վտանգված են, ընդգծում է կազմակերպությունը, ապա կոչ անում Հայաստանի իշխանություններին, ազգային անվտանգության ծառայությանը եւ գլխավոր դատախազությանը հրաժարվել Սաշիկ Սուլթանյանի դեմ մեղադրանքներից եւ չեղարկել խոսքի ազատությունը խաթարող հակասահմանադրական օրենսդրությունը, նշել է կազմակերպությունը։ Հիշեցնենք, եզդի իրավապաշտպանը մեղադրվում է հայ ու եզդի ժողովուրդների միջև ազգային ռասայական կամ կրոնական թշնամանք հարուցելու համար, հիմքը նրա հարցազրույցներից մեկն է։ Հայոյանքը քրեականացնելու օրինագիծն էլ 7-րդ գումարման ազգային ժողովն ընդունել է անցած շաբաթ։ Մեղրի նախկին համայնքապետ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Մխիթար Զաքարյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Ռուզաննա Բարսեղյանի նախագահությամբ մերժել է միջնորդությունը։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 280-ով, հիվանդությունից մահվան 4 դեպք է գրանցվել, հաղորդում է Առողջապահության նախարարությունը։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 4808 մարդ։